պապ ջան, խաղալիքը կոտրվեց։ Բալես, ինչի ես նեղվում, մեծ բան չի, տոնածառի խաղալիք ա։ Համ էլ էս տարի տոնածառը թող առանց խաղալիք լինի։ Վրոն, ասում եմ, էս տարի չզանգենք, Զմեր պապի ձյունանուշիկ կանչենք, Արամիկիս ուրախացնենք։ Մենք ավելորդ փող ունենք, որ Զմեր պապի ձյունանուշ կանչենք։ Եղած մի մեծ բան չի, 10,000 դրամ ա էլի, բայց երեխեն շատ կուրախանա։ Ավելի լավ ա, մենք էդ 10,000 դրամը խնայենք։ Մենակ խնայելու մասին ես մտածում, ոչ մի անգամ չես ծախսում։ Ո՞վ ա ասում չեմ ծախսում։ Լավ, էլ չենք երկարացնում։ 10,000 դրամ տուր, հենց հիմա զանգում եմ Զմեր պապի ձյունանուշիկ կանչեմ։ Կալբը մեկ, էլի ինձ, կալբը մեկ։ Վրո, դու բումաժնիկ չունես։ Բումաժնիկի փողը խնայել եմ, տոպրակ եմ առել։ Էսի իմ տոպրաժնիկն ա։ Հա։ Արամիկ, արի տեսնենք դուռը ով ա ծեծում։ Արի։ Բարև ձեզ, ձեր նոր տարին շնորհավոր։ Էս ի՞նչ ա ստե կատարվում։ Այ դու ցավդ տանեմ, նոր տարի ա, մտնում ենք մարդկանց տները, շնորհավորում ենք, ամեն շնորհավորելուց մի-մի բաժակ խմում ենք, վերջում է հարբում ենք։ Ճիշտ է ասում։ Դու ձենդ կտրի, դու քո վիճակը տեսել ես, ինչ զզվելի անդուր չաղ ձյունանուշ ես։ Ու ընդհանրապես, ինչի ա ձյունանուշը տղա։ Է, այ ախպեր ջան, որ մի աղջիկ ձյունանուշիկը օրվա վերջ կարա էս ալկաշին քաշ տա մինչև տուն։